Kazan mecazı sisne sireli hatırasıyla. Sırttan seyirciler morenş doravurmen zes tadrımı hamaşkarayın orda parti. Aysor hedaşavi ağabit her. Enzervas yara kançuris mek ankan yevas arjavore gülü. Tatela vesli mecazı sisneli. Tadrımı irakan ve yarneli yeraktik kumun bastardı. Meran zamanan sort ve yuma mermişakutayın gelkin. Ay tatela vesli zargasmanı. Մարդկային երևակայության եւ ստեղծարար մտքի ամենանվիրական դրսևորումներից մեկն է Թատրոնը, որը երկխոսելով ժամանակների եւ շրջապատող իրականության հետ մարդկությանը մշտապես նորել է դեպի գեղեցիկ ու բարի վեհն ու ազգինը։ Դժվար է գերագնահատել Թատրոնի դերն ու նշանակությունը մեր մշակութային կյանքում, քաղաքամար Երևանի մշակութային առաջընթացի եւ զարգացման գործում։ Եվ հենց այս դիտարկումով Երևանի քաղաքապետարանը մշտապես կանգնած է Թատրոնի մեր բոլոր թատերական կազմակերպությունների կողքին։ Եվ խոսքերիս վառ ապացույցն այսօրվա հիասքանչ շնորհակալությունն է, որը հնարավոր դարձավ մեր բոլորիս համատեղ ջանքերի արդյունքում։ Արտավազդ մրցանակաբաշխությունն իրապես հաջողված թատերական տոն է, որի կարևորությունը և մեր մշակութային կյանքում ծանրակշիռ դերակատարության մասին են փաստում այս դահլիճում տևածող ջերմությունն ու այն սպասումները, որով համակված է վստահեմ ձեզանից յուրաքանչյուրը։ Երաժշտագիտության ջերմ խոսքերս եմ ուզում հղել Հայաստանի Թատերական Գործիչների Միությանը, Հայաստանի Հանրապետության Կրթության, Գիտության, Մշակույթի և Սպորտի Նախարարությանը, Հայաստանի Հանրային Հեռուստաընկերությանը, հաջողված համագործակցության և թատրասերների այս հիանալի տոնը պարգևելու համար։ Ցանկանում եմ ևս մեկ անգամ շեշտել, որ Երևանի քաղաքապետարանը մշտապես լինելու է մշակութաստեղծ և բարձրաժեք նախաձեռնությունների կողքին։ Գիտեք, որ Երևանի քաղաքապետարանը մեծ ուշադրություն է դարձնում թատրոնների վերածնման, տեխնիկական հագեցվածության ապահովման, հարմարավետ միջավայր ստեղծելու համար թատերարվեստի մեր ներկայացուցիչների համար։ 2021-22 թվականին արդեն սկսվել են Մհեր Մկրտչյանի անվան Արտիստական թատրոնի հիմնանորոգման աշխատանքները, որին զուգահեռ նաև նախատեսված է տեխնիկական հագեցվածության աշխատանքների իրականացումը։ Առաջիկայում իրականացնենք նաև Երևանի պատանի հանդիսատես թատրոնի հիմնանորոգման աշխատանքների ավարտական աշխատանքները։ Սիրելի համակարգացներ, հարգարժան հյուրեր, նշանակալի այսօրվա տապակցության ևս մեկ անգամ ընդունեք իմ ջերմակի շնորհավորանքներն ու բարմախտակները, թող որ լավատեսությունը ստեղծագործական երանգ ու ավյուն են մշտապես ուղեկցի։ Շնորհակալություն։